Նիկոլ Փաշինյանը չի մեկնել Աշխաբադ, մասնակցելու ԱՊՀ երկրների կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստին։ ՏԱՍ-ը հայտնում է, որ Հայաստանի անունից հանդիպմանը մասնակցել է անկախ պետությունների համագործակցության կանոնադրական և այլ մարմիններում Հայաստանի Հանրապետության մշտական լիազոր ներկայացուցիչ Բելարուսում արտակարգ և լիազոր դեսպան Ռազմիկ Խումարյանը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպերկինը խորհրդակցությունների է կանչվել Մոսկվա, հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ ԵԱՀԿ գործող նախագահ Մալթայի արտգործնախարար Իեն Բորգը ողջունել է Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանազատման գործընթացում ձեռքբերված առաջընթացը։ Սահմանազատման գործընթացում առաջընթաց կա, ինչը նշանակում է քայլեր հնարավոր խաղաղության համաձայնագրի ուղղությամբ, սակայն կայուն և երկարատև կարգավորումը նախկինի պես երկու կողմերից պահանջում է լուրջ փոխզիջումներ և բավականաչափ քաղաքական կամք ընբռնում այն բանի, որ հասարակությունում անհրաժեշտ են համարձակ քայլեր և պրագմատիզմ, ադրբեջանական ԱՊԱ-ին տված հարցազրույցում ասել է Բորգը։ ԵԱՀԿ գործող նախագահը վերջերս այցելել էր Երևան և Բաքու։ Սահմանապահ զորքերն այսօրվանից պաշտոնապես տանձնում են Հայաստանի պետական սահմանի Տավուշի մարզի Բերքաբեր, Ոսկեպար և Բաղանից բնակավայրերի հատվածների պահպանությունը, հայտնում է ազգային անվտանգության ծառայությունը։ Ըստ հաղորդագրության, պետական սահմանի Կիրյանց բնակավայրի 5.8 կիլոմետր հատվածի պահպանությունը մինչև 2024 թվականի հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ Ադրբեջանի կողմից սահմանային հանդիպակաց հատվածների պահպանությունն էլ այսօրվանից կիրականացնեն Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումները։ Ադրբեջանի սահմանապահներն արդեն եկել և ծառայություններ են իրականացնում Factor TV-ի հետ զրույցում, ասել է Տավուշի մարզի Կիրյանց վարչական շրջանի ղեկավար Կամո Շահինյանը։ Նրա խոսքով նոր և անսովոր իրավիճակը գյուղում շատերի համար է խորտ, իսկ սահմանազատման արդյունքները կիրանցեցիների սրտով չեն, դժվարությամբ են հարմարվում նոր իրավիճակին։ Ըստ Շահինյանի, սեփականաշնորված 57 տարածքի անցել ադրբեջանական կողմին, այդ թվում 2 բնակելի տուն, ավտոնորոգման կետ, 3 խանութ, 1 ավտոլվացման կետ, 2 այլ շինություն։ Անդրադառնալով նորակառույց դպրոցի խնդրին, նա շեշտել է, որ այն վտանգավոր տեղում է և դժվար թե երեխաները կարողանան սեպտեմբերին այնտեղ հաճախել։ Հաշվի առնելով անվտանգային խնդիրները, արդեն մի քանի օր է սկսվել նաև Կիրյանցի այլընտրանքային ճանապարհի շինարարությունը։ Այսօր ԱԱՀ-ն հայտնել էր, որ սահմանապահ զորքերը պաշտոնապես տանձնում են Տավուշի մարզի մի շարք բնակավայրերի հատվածներում սահմանի պահպանությունը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման աշխատանքների արդյունքում որոշվել է 12.7 կիլոմետր երկարությամբ սահմանագիծը, հայտարարել է Ադրբեջանի փոխվարչապետ սահմանազատման հանձնաժողովի ադրբեջանական կողմից համանախագահ Շահին Մուստաֆայևը։ Նա նշել է, որ սահմանազատման արդյունքում Ադրբեջանի Ղազախի շրջանի 4 գյուղերի՝ Մաղանիս, Այրում, Աշաղը, Ասկիպարա, Խեյրումի և Կզել Հաջիլի տարածքները վերադարձվել են Բաքվին։ Մուստաֆայևը նաև ասել է, որ այդ հատվածներն այսօրվանից անցել են ադրբեջանցի սահմանապահների վերահսկողությանը։ Ասկերանի նախկին քաղաքապետ Հայկ Շամիրյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել տնային կալանքը, հայտնել է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Շամիրյանը ձերբակալվել է 3, նրա բնակարանում իրավապահները խուզարկություն էին իրականացրել։ Հայաստանի իշխանությունները նրան մեղադրում են Արցախի Հանրապետությանը գույքային վնաս պատճառելու մեջ։ Շամիրյանի հորաքույրը Անահիտ Պետրոսյանը նշել է, որ խոսքը 5 միլիոն 200 հազար դրամ արժողությամբ մեքենայի մասին է, որը համայնքի անդամների որոշմամբ հանձնվել է համայնքի ղեկավարին։ Վերջին զանգի միջոցառումների անվտանգության ապահովման նպատակով կազմակերպված ուժեղացված ծառայության արդյունքում ժամը 16:00-ի դրությամբ ոստիկանության պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 72 տրանսպորտային միջոց, որոնց ղեկին եղել են անչափահասներ։ Անչափահասների մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարներ և միջադեպեր չեն արձանագրվել, հայտնում է ներքին գործերի նախարարությունը։ Վրաստանի խորհրդարանը օտար երկրազդեցության թափանցիկության մասին օրենքի վրա նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի դրած վետոն հաղթահարելու համար նիստ կգումարի մայիսի 27-ին։ Զուրաբիշվիլին վիճահարույց օրենքը վետոյ է ենթարկել մայիսի 18-ին։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ վիճահարույց օրենքի հետ կապված Միացյալ Նահանգները վիզայի սահմանափակումներ կմցնի Վրաստանի համար։ Պետքարտուղարության խոսնակը հայտարարել է, որ օտար երկրագործակալների մասին օրենքի վերջնական հաստատումը կազդի ԱՄՆ Վրաստան հարաբերությունների վրա։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Խարկով է ժամանել, նա հանդիպում է անցկացրել տարածաշրջանում գործառնական իրավիճակի և ջերուցման սեզոնի նախապատրաստման վերաբերյալ։ Հանդիպմանը տեղեկություններ են ստացվել Վոլչանսկի ուղությամբ տիրող իրավիճակի և վնասված էներգիայի վերականգնման մասին։ Քննարկվել են նաև Խարկովի շրջանի հյուսիսից տեղահանվածների բնակարաններ տրամադրելու հարցը։ Նշենք, որ 3 կեսօրին ռուսական կողմը զանգվածային հարձակումներ է սկսել Խարկովի և Խարկովի մարզի Զոլոչև և Լյուբոտին քաղաքների վրա։ Հայտնի է առնվազն 15 հրթիռային հարված։ Ընդհանուր առմամբ հարձակման հետևանքով զոհվել է 7 մարդ, եւս 21-ը վիրավորվել։